կարև ձեզ, արեմտյան Հայաստանի պետական հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարգումն է այսօր եթերով, դեղի գունենա հայ ճամպը հայկական մարդարվեստի մարզական դասընթացքները, Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանի հայդարարությունը, Հայաստանն ու Իրանը գուսումնասիրեն համադեղ ճանկերով խելացի քաղաքի ստեղծման հնարավորությունները, Արցախի մարդունի շրջանի խողովագաշարը փոխարինվել է յետք ավելի քան 4000 բնակիչ ապահովված գլխ խմելու ջուրով։ Հայերու թեմ կատարված ցեղասպանության մասին ֆիլմ առաջադրվել է Էմմի մրցանակին։ Արևմտյան Հայաստանի Վան նահանգին մեջ գտնվող Սուրբ Թովմաս վանքը ավիրված է։ Ադանա Project խումբը գրգին մեկնաբաներ է Քարահիսար սիրված երգը։ Հարգելի հայրենագիտներ, սիրով գուզենք ձեզի դեղեկացնել, որ Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ հուլիսի 1-ին տեղի ունենա հայ ճամփա հայկական մարդարվեստի առաջին ուսումնամարզական դասընթացքը։ Այն կվարի Արևմտյան Հայաստանի նախագահ, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ, հայկական մարդարվեստի վարպետ Արմեն Աբրահամյանը։ Մեր տարածքային գորուսները ավելի ծանր եղած են, երբ սահմանային վեճերու ժամանակ կառավարությունները քյուղերու բնակիչներու իրավունքները հաշվի չեն առած։ Օրինակ 1918-1920 թվականներուն առաջին հանրապետության գազմին մեջ, իսկ յետնալ մինչև 1924 թվականին խորհրդային Հայաստանի գազմին մեջ եղած է հայկական Փարանա և ադրբեջանական Ղայմախլը քյուղերու միջև գտնվող 1002 Թեսյադին տարածքով աճի դեղամասը։ Այս վայրի անդարները սկալի ձարաշատ են, իսկ արոդավայրերը անանսնաբահության համար չափազանց հարմար, ուստի և քյուացիներու համար ունեցեր են գենսական կարևորություն, ունեցեր են անվտանգության նշանակություն։ Ադրբեջանական իշխանությունները այդ ժամանակ մեծ չանքեր գործածրել են այս տարածքը դիրելու համար, գիտակցելով, որ այդ բարակային հնարավորություն կունենան Հայաստանի հյուսիսարևելյան տարածքները բաժնել իրար մեջ, վերահսկողություն սահմանել ճանապարհներու նկատմամբ։ ՀԽՍՀ քյուղերու բնակիչներու իրավունքներու համար այս լուծումը լուրջ խնդիրներ առաջացներ ոչ միայն սոցիալ-դնդեսական, այլ և նաև անվտանգության դեսանգյունեն։ Հայտարարությունը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Պահան Քերոբյանը հունիսի 29-ին ընդուներ է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի քիտության և տեխնոլոգիայի հարցերով փոխնախագահ, քաղաքականության և զարգացման քիզով դեղակալ Մեհդի Էլիասի գլխավորած պատվիրակությանը։ Պատվիրակությունը Հայաստան ժամաներ է հայ-իրանական գործարար համաժողովին մասնակցելու նպատակով։ Հանդիպմանը ներկա եղած է նաև Իրանի Իսլամական Հանրապետության փոխդեսպան Ալի Մոհամմադ Մոթաղին։ Պատվիրակության անդամները նշել են, որ համաժողովի ընթացքին իրանական ընկերությունները մեծ հետաքրքրվածություն ցուցաբերած են հայկական կողմի հետ արդյունաբերության, շինարարության, քյուադնդեսության, սնունդի տեքստիլի, թեակորձության և բժշկական սարքավորումներու արդատրության ոլորտներուն արդյունավետ համակորձակցություն ձավալելու հարցով։ Պատվիրակության անդամները առաջարկել են ուսումնասիրել համատեղ ճանկերով խելացի քաղաքի ստեղծման հնարավորությունները։ Արցախի մարդունի շրջանի խողովագաշարը փոխարինել է յետք ավելի քան 4000 բնակիչ ապահով գլխ խմելու ջուրով։ Արմեն Պրեսի հաղորդման այս մասին կհայտնի Ռուսաստանի Տաշնության պաշտպանության նախարարությունը։ Ռուսական խաղաղապահ զինծառայողները գաբահով են հրաթաթարի ռեժիմի վերահսկումը։ Մարդունի շրջանի մեջ ռուս խաղաղապահներու անվտանգության ապահովման նպատակով գիրականացվին վերականգնողական աշխատանքներ մի քանի բնակավայրի մեջ ջուրով ապահովելու համար չրադար մայրուղի գառուցելու նպատակով նշած են Ռուսաստանի Տաշնության պաշտպանության նախարարութենեն։ Անմիջապես վերականգնողական աշխատանքներու վայրին մեջ ռուս ծագրավորները հետևած են հարագից տարածքին մեջ և բայթունավտանգ իրերու որոնման, որմէ յետք թույլատրել են ինժեներական տեխնիկայի աշխատանքը։ Հայերու թեմ կատարված ցեղասպանությանը նվիրված Անի Հովաննիսյանի «Թաքնված քարտեզ» փաստավավերագրական ֆիլմը առաջադրվել է Prime Time Emmy մրցանակապաշխության 3 անվանագարկերուն՝ լավագույն վավերագրական սցենար, լավագույն պատմող և վավերագրական կինոնկարներու ոլորտին բացառիկ նվաճում։ Այս ֆիլմի նկարահանումներու համար Լոս Անջելեսեն ռեժիսոր Անի Հովաննիսյանը մեկնած է Արևմտյան Հայաստան, ցեղասպանութենեն մազաբուրդ իր նախնիներու հայրենիքը, իսկ շոտլանդացի գիտնական Ստիվեն Սիմի հետ հանդիպումը, որը շուրջ 30 տարի ուսումնասիրած է Հայաստանի պատմական տարածքը, հանգեցուցած է իրական համատեղ հետաքննության։ Անի Հովաննիսյանի խոսքով ճանապարհորդության նպատակը եղած է իր դադիկի ու պապիկի պատմած եկեղեցիներու քաղաքներու որոնումը։ Պատճանաբարորդության ընթացքին ինքը հայտնաբերած է ավելին թաքնված քարտեզ, կորցրած մասունքներ և անասելի պատմություններ, որոնք երկար տարիներ կախնի բահված են։ Անի Հովաննիսյանը նաև նշած է, որ Թուրքիան ամենգերբ կփորձե չնչել անցյալի հետքերը։ Քյուղերու անունները փոխված են, իսկ վանքերու դեղը մնացած են միայն ավերակներ։
Ամերիկյան հեռուստատեսությամբ տակնված Քարդեսը ֆիլմի պրեմիերան արժանացել է հանդիսատեսներու փուրն արձագանքին, եւ ինը հաջող հեռարձակումներ են երկ ֆիլմ առաջացրել է ֆիլմ արդատրության գլխավոր մրցանակի։ Անի Օվանիսյանի ֆիլմը նաեւ ճանաչվել է Էմմի 2021-ի հավակնորդներու ցուցակին ամենահեղինակավորներեն մեկը։ Էմմի մրցանակապաշխության հաղթողները հայտնի կթարնան 2021 թվականի սեպտեմբերին։ Հազարամյակներու պատմություն գրող անալիջի թիմած գտնվող Սուրբ Թոմաս Հայկական վանքը, որը ԳՀՄ-ի եկեղեցկությամբ անդարբերության պատճառով հայտնվել է ոչնչացման վտանգի առջև։ Սուրբ Թոմաս վանքը կառուցվել է 11-րդ դարին Թոմաս Արաքյալին պատկանող սրբազան իրերը բահելու նպատակով, գտնվի Արևմտյան Հայաստանի Վանի Քևաշքավարի Ալթնսաշ թաղամասին։ 2000 մետր բարձրության վրա գտնվող վանքը լերան կգաթեն գնայի Վանալիջին եւ իր շքեղությամբ կհիացնե թիդողներուն։ Ալթնսաշ զովախորշը, որուն մոտ կառուցվել է գեղեցին, հայտնի է որպես Վանալիջի գուսական անգյուններեն մեկը։ Իր պատմությամբ, գեղեցկությամբ եւ շքեղությամբ այդքան հայտնի վանքը, որը Վանի հնակույն կառույցներեն մեկն է, այժմ լքված է։ Չնայած վերականգնման եւ պահպանման փոլոր գոչերուն, որևէ գործողություն չէ ցերնարգված։ Քանց որոնողներու թիրախ հանդիսացող վանքը համարը կվերածվի կենդանիներու հանգիստի եւ ապաստանի վայր։ Վանքեն 1 կիլոմետր դեպի արևմուտք Վանալիջեն 500 մետր հեռավորության վրա գտնվող հայերուն պատկանող պատմական քերեսմանատունը նույնպես ավիրվել է քանց քողերու պատճառով, այնպես ինչպես վանքը։ Ադանա Project Track խումբը, որը գմշագե եւ յուրովի գմադուց է հին գամորցված հայկական, ասկագրական, ժողովրդական, էստրադային երգերը, այս անգամ անդրադարձել է Քարահիսարի ստեղծագործությանը։ Արմենպրեսի հաղորդումը երգի հոլովակը արդեն դեղ կդած է համացանցին։ Երգը գրված է Վանի Բեդոյի հիշատակին, որը զոհվեր 1896 թվականին Քարահիսար լերան մոտ քուրդերու հետ համար մարդերուն։ Քարահիսարը զարմացնող ու անարիք փերթակաղակ եղած է, որը դուժած է 1915 թվականի հուլիսին երկար ինքնապաշտպանական մարդերը ետք հայերու թեմ կատարված ցեղասպանության դարիներուն։ Դեսահորովակը պատրաստել են Արցախյան 44-օրյա պատերազմի ծանր օրերու ապրումներեն աստված։ Այս կան հին երգ, բայց նոր ցավ, նոր վերք, թերևս հայիս համար չսպիացող ոչ ցավ, ոչ վերք, կսվի դեսահոլովագին գիծ կատարված քրարման մեջ։ Քաղաքի բնակչության ճնշող մեծամասնությունը շուրջ 5000 մարդ կոտորվել է։ Որպես ամսագիրը հոդված հրապարակել է Հայաստանի գինեգործության և այն մասին, թե ինչ դժվարություններ ու գահանդիպին գինեգործները Հայաստանի մեջ, հատկապես Ադրբեջանի հետ սահմանամերձ շրջաններում։ Նյութի հեղինակ Կատերին Թոթը գրած է Դաբուշի մարզի Փերթավան գյուղի մասին. Ստրեսներն ու ծանրաբեր նվազությունը, որոնց գահանդիպին փերկահավաքի ընթացքին, կարող են դուրս տարբերվել Հայաստանի որոշ գինեգործական շրջաններում։ Հայ գինեգործները շատ դժվարություններ հաղթահարած են խորհրդային ժամանակներում, ռեպրեսիաներու զոհ դարձած են։ Միության փլուզում են ետք հայտնվել են անորոշության վիճակի, իսկ այժմ կոնֆլիկտի կոդին, որտեղ յուրականչուր փերկահավաք կարող է կյանքի ու մահվան իրավիճակը ստեղծել, գրած է Թոթը։ Հեղինակը գիշեցնե, որ հնակետները Վայոցորի մեջ հայտնաբերել են քինի արդատրության ամենահին վայրերեն մեկը։ Հնակետները հայտնաբերել են խաղողի դրորման, խմորման և պահպանման համար նախատեսված գավե անոթներ, գավե բաժակներ և խաղողի մնացորդներ։ Անոնք հայտնաբերված են քարանցավի մեջ, որը կոչված է Արենի 1։ Հայաստանը դունե խաղողի ավելի քան 400 դեղական տեսակներու համար գսվի նյութի մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ադանա Project Քարահիսարը ստեղծագործությունը։Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։